Հուլիսի 19-ին աշխատանքային մեկօրյա այցով Հարևան Իրանում էին Ռուսաստանի Դաշնության և Թուրքիայի նախագահներ Վլադիմիր Պուտինն ու Ռեջեփ Թայիփ Էրդողանը։ Նախ երկկողմ, ապա նաև Իրանի նախագահի հետ եռակողմ հանդիպումը բավականին ուշագրավ էր։ Պուտինն ու Էրդողանը Թեհրան էին այցելել Իրանի նախագահի հետ Սիրիայի և Ուկրաինայի հետ կապված խնդիրները Աստանայի ձևաչափով քննարկելու համար։ Մինչև օրակարգային հարցերին անդրադառնալը, սակայն, եկեք ուշադրություն դարձնենք Էրդողանի պահվածքին։ Հանդիպման վայրում Վլադիմիր Պուտինը մոտ 50 վայրկյան սպասում է Էրդողանի ժամանմանը։ Այսպես կոչված դիվանագիտական այս ժեստից և իվերջո ժամանելուց ու արարողակարգային լուսանկարից հետո մեկնարկեց երկու երկրների ղեկավարների առանձնազրույցը։ Մոսկվայի և Անկարայի հարաբերությունները անկախ ամեն ինչից զարգանում են, հայտարարեց Պուտինն ու նկատեց. Ռուս-թուրքական հարաբերությունների երկկողմ հեռանկարային խոշոր ծրագրերը առաջ են շարժվում ու զարգանում։ Իսկ Էրդողանի հետ օրակարգի մասին Պուտինը նշեց, թե կան սիրական ճգնաժամի կարգավորման հետ կապված քննարկման բազում հարցեր։ Իթիվս այս հարցերի Ռուսաստանի ղեկավարը հիշեցրեց նաև Արցախյան հիմնախնդրի մասին, այս համատեքստում էլ նշելով, որ Կասպյան գագաթնաժողովի շրջանակում հանդիպել է Ադրբեջանի նախագահի հետ ու խոսել տարածաշրջանային հակամարտությունների կարգավորումից։ Այնուհետև հերթն արդեն Իրանի առաջնորդ Իբրահիմ Ռայիսիի հետ հանդիպմանն էր, որի ընթացքում էլ երկու երկրների նախագահները փոխադարձաբար ընդգծեցին, որ Իրանի և Ռուսաստանի միջև հարաբերությունները զարգանում են լավ տեմպով, և այս այցը կարող է շրջադարձային դառնալ այդ հարաբերությունների զարգացման գործում։ Հանդիպումների ու քննարկումների այս ամբողջ համայնապատկերում ուշագրավն ու ամենակարևորը թերևս Իրանի գերագույն հոգևոր առաջնորդ Այաթոլլահ Ալի Խամենեի հայտարարությունն էր։ Էրդողանի հետ հանդիպման ժամանակ անդրադառնալով հայ-իրանական սահմանին հոգևոր առաջնորդը մասնավորապես շեշտեց. Եթե Իրանի և Հայաստանի միջև սահմանը արգելափակելու քաղաքականություն տարվի, ապա Իրանի Իսլամական Հանրապետությունը դեմ կլինի նման որոշմանը։ Այդ սահմանը հազարամյա տարանցիկ ուղի է, որը անխափան գործում է։ Հատկանշական է, որ Իրանի հոգևոր առաջնորդը նույն հայտարարությունն արեց նաև Վլադիմիր Պուտինի հետ հանդիպման ժամանակ։ Ինչևէ, թե ինչ իրադարձություններ կհետևեն այս կարևոր հանդիպումներին ու համաժողովին, ցույց կտա ժամանակը։ Ձյանա Դավթյան, Free News, Ազատ լուրեր։